Օրակարգի 14-րդ հարցը ընդգրկված է ինտեգրված կադաստրի ստեղծման հայեցակարգ և հայեցակարգից բխող միջոցառումների ծրագիրը հաստատելու մասին որոշումը։ Այս որոշումը նախ ուզում եմ ասեմ, որ չի ուղարկվել մեզ ուսումնասիրելու և կարծիք ստանալու, բայց նախնական ուսումնասիրության արդյունքում երևում է, որ այս որոշման ընդունման դեպքում կուտակվելու են մի սերվերում տվյալներ, որոնք շատ գաղտնի են և պարունակելու են մեր երկրի, եթե ավելի կոնկրետ ասենք, գետնի վրա, գետնի տակ եղած ողջ ինֆրաստրուկտուրան, ընդերքը, ինչպես նաև ամենակարևորը կոորդինատները, և պարզ չէ, թե այդ տեղեկությունները մենք ոնց ենք պաշտպանելու, ոնց ենք պահպանելու դրանց արտահոսքը, ինչպես նաև պարզ չէ օգտվողների ցանկը այս տվյալներից։ Ես առաջարկում եմ այս պահին հարցը հանել կառավարության նիստի օրակարգից, խորը քննարկելուց հետո նորից ընդգրկել։ Շատ լավ, բայց ինչի՞ չի ուղարկվել։ Խնդրեմ, պարոն Պետրոս։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, հայցակարգն է այսօր քննարկվում, ոչ թե իրականում այդ համակարգը ստեղծելը, և մինչև համակարգի ստեղծելը, կարծում եմ, նվազագույնը 1 տարի ժամանակ ունենք, պարոն Վանեցյան, և ձեզ հետ միասին կփորձենք բոլոր ռիսկերը նվազեցնել։ Ինչու ձեզ չի ուղարկել, որտեվ շահագրգի այն կազմակերպությունները, մարմինները, որոնք ուրեմն համարվում են տարածքային կառավարման և միջավայրի, այսպես ասած, կոմիտեության անդամ, իրենց ենք ուղարկել, կշտկենք դա, բայց միանշանակ աշխատանքային կարգ լուծել, սա նորից եմ ասում, սա ստեղծում է մյուս տարի տարվա վերջին նախատեսված, բայց դուք տեսեք ինչպես հարմարվում։ Բայց հայեցակարգային մակարդակում, եթե հարցեր կան անվտանգության հետ, ազգային անվտանգության հետ առնչվող հարց կա, կարծում եմ ճիշտ է միանգամից հայեցակարգային մակարդակում քննարկել, որ հետո թյուրըմբռնումներ չլինեն։ Ինչ կարծիք եք։ Շատ լավ, այդ դեպքում եկեք հանենք, պայմանավորվենք, որ կաշխատեք, այս մեխանիզմների մասին էլ է պետք մտածել, որ սենց իրավիճակներ հնարավորինս քիչ լինի, չնայած բան չի, ոչ մի բան չկա, եկավ պարզվեց, որ գերատեսչություն կա, որ ինչի ուղարկվել, կարծում եմ սենց դեպքերում պետք է ուղղակի ներգրավել, շատ չբարդացնել, համեցեք մանավին։